Այժմ տեսնենք ինչ է սպասում աղեղնավորներին մայիս ամսվա ընթացքում։ Ընդհանուր տրամադրությունը եւ 4 կարևոր իրադարձություններ։ Առաջին կարտը տեսնում եմ նավակ։ Նավակ նաև ղարի 10։ Դե ամենաառաջին տարբերակը կան աղեղնավորներ, որոնք ուզեն ճամփորդել, մայիսը բավականին տաք եւ գեղեցիկ ամիս է ճամփորդելու համար։ Բայց եթե կան աղեղնավորներ, որոնք ուզենան ճամփորդել մայիս ամսին, պատրաստ եղեք բավականին գումար եք ծախսելու, բավականին թանկ արժենա ձեզ համար։ Եթե ունեք հնարավորություն, ամեն դեպքում ճամփորդությունը կարծում եմ, որ արժե ծախսանել, բավականին ծախսատար կլինի։ Մյուս կողմից, եթե ինչ-որ գործերում դեռ կնայենք, կտեսնենք ինչ գործերում, կլինի առաջ խաղացում, կամաց կսկսի ձեր նավը շարժվել, այն ինչ-որ կանգնած էր, չէր շարժվում, ինչ-որ տևական, այո, սա կարող է լինել, ինչ-որ երկար ժամանակ, ինչ-որ գործեր, ինչ-որ հարցեր չէին շարժվում տեղից, կամաց կսկսեն շարժվել։ Դրական փոփոխություն կլինի ամեն դեպքում։ Խաչ։ Տեսնենք խաչը ինչի հետ է կապված, բայց կարող են լինել ինչ-որ բարդ, ինչ-որ խառը իրավիճակներ։ Ես այստեղ ստվերում տեսնում եմ աշխատանքի հետ կապված խնդիրներ։ Սա հնարավոր է, որ կապված լինի աշխատանքի հետ։ Սա նշանակում է ձեզնից ոչինչ կախված չէ։ Խնդիրները միայն պրոբլեմներ չեն, այլ պարզապես կարող են լինել այսպիսի իրավիճակներ, շատ անսպասելի, անկանխատեսելի, որ դուք հայտնվեք մի տեսակ տարակուսանքի մեջ։ Տեսնենք։ Տեսնենք ինչ է նշանակում խաչը։ Տեսնում եմ լիլիաները, տեսնում եմ սարը, տեսնում եմ երեխա եւ ծառ։ Ինչ-որ փոփոխություններ կլինեն աշխատանքի վայրում ըստ երևույթին։ Լուրջ փոփոխություններ կարող են լինել աշխատանքի վայրում, կարող են, չգիտեմ, կարող է դուք սկսեք ինչ-որ կասկածներ ունենալ ձեր աշխատանքի վերաբերյալ, սա ճիշտ գործ է ես անում եմ, արդյոք ես ուզում եմ այս գործով զբաղվել։ Ավելի շատ կարծում եմ ձեր մտքերն են պրոբլեմ առաջացնում, քան թե իրականում աշխատանքի վայրում կան խնդիրներ։ Ձեր կասկածներն ու ձեր անհանգստություններն են, դուք ինքներդ ձեր առաջ խոչընդոտ եք դնում, առաջխաղացում չեք ունենում։ Երևի անդադ, գիտեք, սա կարող է լինել կասկածամիտ մարդ, որը անդադ մի գործ սկսում է, հետո չի կարողանում վերջացնել, հետո նորից է գնում սկսում, նորից է փորձում, այսինքն սա մի քիչ լինում է ավելի երիտասարդների հետ, չէ, երբ մի գործ սկսում են շատ ուրախ տրամադրված, հետո մի տեսակ այսպես լճանում է, էլ չեն ուզում այդ գործն անել, չէ, երևի սա իմը չի, նորից ինչ-որ մի նոր բան են մտածում, փորձում են գնալ նորից ծառ տնկել, նորից փորձում են այնտեղ աճել, մեկ ուրիշ մասնագիտությամբ, մեկ ուրիշ գործում։ Ես կարծում եմ, որ այստեղ ուղղակի դա ձեր անհանգստություններն են։ Դուք անընդհատ նորից էլի կտրուկ որոշումներ եք կայացնում եւ մի տեսակ կայունություն չկա եւ դա ձեզ անհանգստացնում է։ Միգուցե, գիտեք, այս խաչը ինձ այստեղ հուշում է նաեւ, որտեղ խաչը շատ բարդ կարտ է եւ ճակատագրական, այսինքն սա ձեզնից կախված մի բան չէ։ Ու եթե ինչ-որ միտեղ չի ստացվում եւ դուք նորից գնում շարունակում եք, իրականում երևի թե այդ դեպքում ճիշտ եք անում, այդպես պետք է որ լինի։ Այնքան մինչև որ գտնեք ձեր իրական աշխատանքը, ձեր իրական մասնագիտությունը, թե իրականում ինչով պետք է զբաղվեք։ Ինչ որ անում եք, զբաղվում եք, ձեզ չի բավարարում եւ դուք տեղից տեղ շարժվում եք, անդադ նոր մի գործ սկսում եք, հետո նորից էլի փորձում եք դրա վրա ջանք եք դնում, փորձում եք առաջ գնալ, բայց նորից էլի կանգնում եք ուղղություն ընտրելու առաջ։ Ես այստեղ տեսնում եմ
կողմնացույցը, այսինքն այո, դուք անդադ նոր ուղղություն եք գտնում, անընդհատ փորձում եք, գտնում եք, ձեզ թվում է թե սա է, որ կա, ինձ սա է պետք, ես սա պիտի անեմ, բայց նորից հետո չեք գոհանում, նորից նոր ուղղություն եք ընտրում, նորից գնում եք, անդադ այսպես մի տեսակ պտտվում եք, կարծես թե նույն տեղում, բայց գիտեք, երևի թե այդպես պետք է, եթե խաչ է ընկել, նշանակում է, որ այնքան պիտի պտտվեք, մինչև տարբեր ուղղություններով գնաք, մինչև գտնեք ձեր ուզածը, մինչև գտնեք այն, ինչ որ իրականում ձեզ պետք է։ Ասում են, ով փնտրում է, նա գտնում է, շարունակեք փնտրել, հարգելի աղեղնավորներ։ Ես տեսնում եմ ամպեր են կուտակված։ Կարծում եմ, որ դուք բավականին էլ ծանր եք տանում, այդ փոփոխությունները այնպես չէ, որ ձեր սրտով է, ձեզ դուր չի գալիս, բայց դուք չեք գտնում այն, ինչ որ ուզում եք։ Դրա համար չեք կարողանում գտնել ձեր, այսպես ասած, տեսնենք, ինչպես կարող են ամպերը ցրվել։ Հետաքրքիր է։ Շատ հետաքրքիր, լաբիրինթոսն եմ տեսնում, այո, դուք մոլորված եք, այս անհանգստությունը եւ ամպերը կուտակվում են, որովհետեւ դուք անդադ կամ ինքներդ ձեզ եք կասկածում, կամ ձեր ընտրած ճանապարհն եք կասկածում, որովհետեւ ուր գնում եք, թվում է թե գտել եք ճիշտ ճանապարհի վրա եք, ճիշտ աշխատանք կամ ճիշտ մասնագիտություն կամ ճիշտ մասնագիտություն եք ընտրել, նույնիսկ եթե սովորում եք կրթությունը, բայց միևնույն է նորից դժգոհում եք, տեսնում եմ մկների կարտը, նորից նավը, նորից էլի կողմնացույցը։ Նավը 2 անգամ դուրս եկավ։ Այսինքն դուք կարծես թե շարժվում եք, բայց սխալ ուղղությամբ եք շարժվում եւ անդադ մի բան գտնում եք, կորցնում եք, գտնում եք, կորցնում եք։ Չի շարժվում նավակը իրականում տեղից։ Ես ասում եմ, որ հույս դուք երևի սա ես սկզբում ասացի ձեր նավակը կշարժվի, մինչև վերջ կնայեն կարտերը կհասկանան կշարժվի, բայց ըստ էության կանգնած էր եւ դա ձեզ անհանգստացնում է, այս ամպերը դրա համար են կուտակված, ձեր կասկածներն ու անհանգստությունն են, որ դուք կարծես թե շարժման մեջ եք, որովհետեւ ես անգործություն չեմ տեսնում։ Ուղղակի դուք ամեն անգամ մի նոր բան սկսում եք, նորից հայտնվում եք լաբիրինթոսում, հետո նորից հեռանում եք, նորից ճանապարհ եք ընկնում, նոր ճանապարհ եք ընտրում, բայց դա ձեզ ոչ միտեղ չի տանում։ Այո, նորից էլի ձեր կասկածներով, ձեր վախերը։ Այստեղ տեսնում եմ կին։ Սա կարող է լինել եւ աշխատանքի հարցերում, եւ անձնական հարցերում։ Իմիջիայլոց կարող է լինել նաեւ անձնական հարցերում։ Աղեղնավորներն իրականում մտածող են։ Սիրում են մտածել, վերլուծել։ Երևի թե փնտրտուքների մեջ են։ Եվ անձնական հարցերում մի տեսակ եւ աշխատանքային մասնագիտական հարցերում մի տեսակ չեն գտնում։ Մարդիկ կան լճացել են, չեն կարողանում շարժվել, իսկ իրենք անդադ շարժման մեջ են, բավականին ակտիվ են, աղեղնավորները ընդհանրապես ակտիվ են, բավականին ակտիվ են, ուղղակի մի տեսակ չեն կարողանում գտնել իրենցը։ Տեսնենք այս կնոջ հետ կապված ինչ են ասում կարտերը, ինչ է նշանակում։ Կարող եմ ասել, փոփոխություն եք ուզում, տեսեք, ես էլ եմ ասում, աղեղնավորները շատ մտածող են, առաջ խաղացում են ուզում են գտնել իրենցը, իրենց աշտարակը կառուցել, իրենց համար, չգիտեմ, կյանքում ուղի գտնել, ուսումնասիրում են, կարդում են, աղեղնավորներն, այո, այն նշանն են, այն մարդիկ են, ովքեր այսպես ասեմ, իրենք սիրում են ուսումնասիրել, կարդալ, կրթվել, հասկանալ ուր են գնում, շատ իրենք բավականին, այո, կրթությունը իրենց համար շատ կարևոր է։ Փորձում են գտնել նոր տարբերակներ, ոչ միայն, այսպես ասեմ, գնում են աշխատանքի դուրները չի գալիս, նաև փորձում են կրթվել, ինքնակրթվել, կարդալ, հասկանալ, վերջապես ինչպես կարող են իրենց կյանքը կառուցել, փոփոխություն են ուզում, վերջապես այդ որ մնացել են կամուրջի մյուս կողմում, անդադ փորձում են, չի ստացվում, ուզում են վերջապես անցնել, բայց ես ոնց որ հասկանում եմ, բավականին երկար ժամանակահատված է, որ իրենք չեն կարողանում անցնել կամուրջի մյուս կողմը, ոչինչ չեն կարողանում փոխել, այսպես կարող եմ ասել։ Ես նորից այստեղ անձնական հարցեր չեմ տեսնում, բայց աղջիկը որ դուրս եկավ, ինձ թվում է ամեն դեպքում այստեղ եւ աշխատանքի հետ է կապված, եւ անձնական հարցերում։ Մի տեսակ լճացել է, մի տեսակ մնացել է նույն տեղում։
Եվ այնպես չի, որ իրենք փորձեր չեն անում, իրենք փորձեր անում են այս իրավիճակից դուրս գալու, բայց չի շարժվում ոչինչ տեղից։ Ես այստեղ նորից տեսնում եմ խաչը, երկու խաչ։ Նորից եմ ասում, ով ինչի հավատում է, թող դրան էլ շարունակի հավատալ, բայց ճակատագրով այսպես է արգելի աղեղնավորներ, մայիսին էլ ոչինչ չի շարժվում, բայց եթե տևական պրոցես, տևական ժամանակ է, որ դուք եւ անձնական, եւ միգուցե աշխատանքային, կամ որոշ մարդկանց համար կլինի կամ մեկը կամ մյուսը, փնտրտուքների մեջ եք, ջանքեր թափում եք, փորձում եք գտնել, սովորել ուղիներ, եւ ոչինչ չի շարժվում, ուրեմն դեռ ժամանակը չէ։ Ճակատագրով դեռ ձեզ համար, այսպես ասեմ, այդպես է, ձեր ճանապարհը փակ է եւ դա ձեր մեղքով չէ։ Ամեն դեպքում այս կասկածները պետք է լինեն ոչ թե ձեր նկատմամբ, դուք ոչինչ սխալ չեք անում։ Ես այդպես եմ տեսնում, երկու խաչ, սա շատ բարդ, շատ լուրջ իրավիճակ է։ Դուք հայտնվել եք բավականին լուրջ վիճակում եւ ոչինչ տեղի չի շարժվում, բայց սա ձեր մեղքով չէ։ Նորից եմ կրկնում, դուք մեղավոր չեք, դուք ոչինչ սխալ չեք անում, ուղղակի ձեզ մի քիչ պետք է համբերել սպասել։ Ձեր ժամանակն էլ կգա, այդպես կարող եմ ասել։ Առայժմ չէ, բայց ձեր ժամանակն էլ կգա։ Մի քիչ համբերեք, այդպես կարող եմ ասել։ Ոնց որ հայերեն, հա, հայերենում ասում ենք մենք, ուշ լինին, ուշ լինի։ Ես ձեզ ամենայն բարիք եմ կամենում։ Այժմ նայում ենք աջակցությունների համար։ Ինչ է սպասում աջակցություններին մայիս ամսվա ընթացքում։ Ընդհանուր տրամադրությունը եւ 4 կարևոր իրադարձություններ։ Հետաքրքիր է, այստեղ տեսնում եմ շուն, շատ նվիրված հավատարիմ մարդկանց մեջ կզգաք ձեզ, հավատարիմ մարդկանցով կլինեք շրջապատված, հարգելի աջակցություններ։ Այս կարտը ինչու ցույց տվեցի ստվերում, որովհետև այստեղ էլ տեսնում եմ առաջին կարտը տրամադրությունը բարձվեց սեր։ Որոշ աջակցություններ կլինեն շատ այսպես սիրային ռոմանտիկ տրամադրության մեջ շրջապատված շատ հաճելի դրական մարդկանցով, լինեն բարեկամներ, ընկերներ, թե գործընկերներ։ Տեսնում եմ երիտասարդ, այսինքն կարող են երիտասարդները սիրահարվել մայիս ամսին աջակցությունները կամ կարող են աջակցություններին սիրահարվել, ամեն դեպքում շատ գեղեցիկ կարտ է, շատ գեղեցիկ սկիզբ է։ Տեսնում եմ այստեղ ճանապարհ, տեսնում եմ աստղեր։ Տեսնում եմ հույսեր, դե սիրահարված այսպես սիրային գեղեցիկ տրամադրության մեջ երազանքներ, ցանկություններ, հասնում եք ձեր նպատակներին, մոտենում եք համենայնդեպս կարող եմ ասել, մայիսին եւս մեկ քայլ մոտենում եք, սա նաեւ ճանապարհի կարտն է, սրտի 6-ը, իսկ աստղերը դրանք հույսերն են, հավատն է, երազանքներն են, կարող եմ ասել, որ մայիս ամսին դուք եւս մեկ քայլ կմոտենաք դեպի ձեր երազանքները, չեմ կարող ասել մայիսին անպայման կհասնեք, բայց մի քայլ կմոտենաք։ Նավակը կսկսի շարժվել։ Եթե ինչ-որ բան կանգ էր առել, եթե աշխատանք եք փնտրում չեք գտնում, մայիս ամսին հավանաբար կգտնեք։ Եթե ինչ-որ գործ եք արել, ներդրում եք արել ինչ-որ տեղ, գումար եք ծախսել նաև ինչ-որ նպատակի համար, բայց գործը տեղից չէր շարժվում, մայիս ամսին կսկսի կամաց շարժվել։ Եվ տեսնում եմ բոլոր դրական կարտերից, որ իրականում դեպի շատ դրական կողմը կշարժվի։ Բավականին շարժում կլինի, հետաքրքիր կլինի եւ ռոմանտիկ։ Ամեն ինչ երևի այնքան էլ պարզ չի լինի, աշխատանքի վայրում տեսնում եմ աշխատանքի հետ կապված մի փոքր խոչընդոտներ, տեսնենք ինչի հետ է կապված սա աշխատանքի խոչընդոտները։ Տեսնում եմ տան կարտը, օձի կարտը, տեսնում եմ նամակ եւ բանալի։ Տեսնում եմ տան կարտը, դրա համար էլ եթե տան տեսեք առաջին
առաջին տպավորությունը, որ ստանում եմ, եթե կան մարդիկ, ովքեր տան արք ու վաճառքի հետ ինչ-որ գործարքների մեջ են, այդ գործը կարող է այդ գործի առաջ կարող է խոչընդոտ առաջանալ եւ գործակալը կինը, որի հետ գործ եք սկսել, հա, որը բավականին խորաման կին է եւ կարող է ձեզ ամբողջ ճշմարտությունը չասել։ Այսինքն կարող է որ ինչ-որ բան ձեզնից թաքցնում է, ամեն ինչ չի որ ձեզ ասում է եւ դա ձեզ բավականին ձեզ համար խնդիրներ է առաջացնում, բայց դուք բանալին ձեր ձեռքում է, դուք անպայման կգտնեք լուծումը։ Դուք լուծումը կգտնեք եւ ամեն ինչ կվերջացնեք այնպես, ինչպես որ ձեզ հարմար է։ Իսկ եթե սա տան առու վաճառքի հետ կապ չունի, սա կարող է լինել ինչ-որ ընտանեկան հարցեր, տան հետ է կապված եւ խոչընդոտը աշխատանքի հետ չի կապված, այլ տան հետ է կապված, կամ տանը ընտանեկան ինչ-որ հարցեր են, գույքի հետ, անշարժ գույքի հետ կարող է անպայման չի արք ու վաճառք, կարող է նաեւ լինել ինչ-որ ժառանգության հարց, ինչ-որ մեկը ձեզ ինչ-որ կամ գումար կամ ունեցվածք է թողել եւ այսպես մասնագետ կա, իրավաբան կա, որի հետ աշխատում եք, ձեզ ամեն ինչ չէ որ ասում են, ամեն ինչ չէ որը պարզ է, բայց դուք միևնույն է կգտնեք բանալին եւ կգտնեք լուծումը հարցի եւ կկարողանաք ամեն ինչից ելք գտնել։ Իսկ եթե անձնական հարաբերություններ են ուղղակի տանը ձեր հարազատ բարեկամների հետ ինչ-ինչ հարցերով կա այստեղ ինչ-որ մի կին, որն իրականում ինչ-որ սխալ ինֆորմացիա է հաղորդում եւ միգուցե տանը ձեզ համար ինչ-որ խնդիրներ է առաջացնում, որովհետեւ կա չէ այդպիսի բամբասկոտ, ինչ-որ մեկը գալիս է ձեր տուն մի բան է ասում, ես այստեղ տեսնում եմ էլի թռչունների կարտասիկը գալիս են, խոսում են, բամբասում են եւ ձեր տանը շիլաշփոթ են առաջացնում։ Դրսից մեկը գալիս է, հասկանում եք, ինքը ձեր տան կամ հարևան է, կամ ծանոթ ընկերուհի է, ազգական չի սա, ազգական չի կարող լինել օծը։ Գալիս է ձեր տուն, սխալ ինֆորմացիա է բերում, խառնում է բոլորին իրար իր բամբասանքով եւ խնդիրներ է առաջացնում ձեզ համար, այո, իր սխալ ինֆորմացիայով, բայց ի վերջո դուք գտնում եք բանալին եւ կարողանում եք հարցերը լուծել եւ օծին էլ դնել իր տեղը։ Տեսնում եմ մկները, մկները նշանակում է կորուստ, տեսնենք, կամ կորուստ կամ ինչ-որ մի բան ձեզնից հեռանում է, տեսնենք ինչն է ձեզնից հեռանում։ Շատ հետաքրքիր է, սա վերաբերում էր այս խնդիրներին, որ տեսնում եք տունը, տեսնում եք ձիավորին եւ տեսնում եք ծաղիկները, սա հաջողության կարտն է եւ այստեղ էլ եմ ես տեսնում ծաղիկներ, ծաղկեփունջի կարտը։ Նորից սա վերաբերում է դրան։ Այս կորուստը վերաբերվում էր մարդուն այն կնոջը, հա, որ դուք վերջապես ինչ որ ծանոթ է, հարևան է, ինչ է, ձեր կտրում եք նրա ոտը ձեր տնից, այդպես կարող եմ ասել։ Տեսեք, ինչ որ խաբար է գալիս է լուրը, ինչու մեկը կգա եւ կբացատրի ձեզ, կգա ձեր տուն եւ կպարզի, թե ինչ էր ձեզ այդ կինը, այդ խառնակիչը ով էր, ինչ էր ասել, կպարզվի ճշմարտությունն իրականում ինչ էր, այսինքն ճշմարտությունը կգա, սա նոր լուրություն գալիս է շատ արագ գալիս է, բոլոր հարցերը շատ լավ կլուծվեն եւ կորուստը եթե կարող է լինել, ուղղակի հարևան կկորցնեք կամ ընկերուհի կկորցնեք, որը գալիս իրականում խառնում էր ձեզ։ Բոլորը տեսեք ինչ գեղեցիկ կարտեր են, բոլորը կարմիր, գեղեցիկ, շատ լավ է եւ կար ընդհանրապես միակ խնդիրը տեսնում եմ ինչ որ մեկը բամբասկոտ հարևան կամ ընկերուհի, որ փորձում էր խառնել ձեզ իրար ձեր ընտանիքում, բայց չի հաջողվելու։ Ես այստեղ բոլոր տեսնում եմ գեղեցիկ շատ հաջողակ կարտեր։ Շատ արագ կբացահայտեք, կհասկանաք ինչ է անում եւ այդ անձնավորության ոտը կկտրեք ձեր տնից եւ ձեր ընտանիքից։ Իրականում դուք շատ լավ տրամադրության մեջ կլինեք, հարգելի աջակցողներ, շատ էլ նաեւ ռոմանտիկ տրամադրված։ Ինչն էլ ես ձեզ սրտանց կամենում եմ։ Հաջող ամիս։